Վաղ առավոտյան Ադրբեջանը հրետակոծել է սոտքի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերը։ Հայկական բանակի պատասխան գործողությունների արդյունքում սահմանին հարաբերականորեն կայուն է։ Ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմն ունի 4 վիրավոր, ադրբեջանական կողմը 1 զոհ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը սոտքում ադրբեջանական այսօրվա գործողությունները սադրիչ է որակել։ Ընդգծելով, սա ի ցույց է դնում ձեռքբերված պայմանավորվածությունների նկատմամբ ադրբեջանական կողմի արհամարանքը։ Կառավարության նիստում տեղի ունեցածին անդրադարձել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրել է սոտքի ուղղությամբ ադրբեջանական այսօրվա ագրեսիայի ընթացքում վիրավորում ստացած զինծառայողների առողջական վիճակը։ Կրեմլը կոչ է արել Երևանին և Բաքվին զսպվածություն ցուցաբերել հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի սրման հետ կապված։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի խոսքով Ռուսաստանը շարունակում է կատարել իր գործառույթները, որոնք նախատեսված են եռակողմ փաստաթղթերով։ ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովաևին, որը Երևանը ժամանել 3, ընդունել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը, քննարկվել են տարածաշրջանում անվտանգության ու կայունության առնչվող հարցեր։ Աշխատավարձերի բարձրացում, սպայական, ենթասպայական և շարքային կազմերի պայմանագրային զինծառայողների ատեստավորման գնահատման նոր ձևաչափով ստացած գնահատականների հիման վրա։ Կառավարության նիստում քննարկվել և հաստատվել են կարևոր հարցեր։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը Խորվաթիայում մասնակցել է Եվրոպական առաջնորդների տիկնանց և ամուսինների գագաթնաժողովին։ Առաջին տիկինն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Քաղաքացու ավտոմեքենայում 1 կիլոգրամ հերոին է հայտնաբերվել։ Բացահայտվել է թմրամիջոցների անօրինական շրջանառության հերթական դեպքը։